Պետական եկամուտների կոմիտեի մարզանգության դեմ պայքարի վարության կողմից 2019 թվականի ընթացքում տարված աշխատանքների, այդ թվում իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների և մաքսային հսկողության հետ կապված գործառույթների արդյունքում արձանագրվել է մաքսային իրավախախտումների 202 դեպք, ինչը 2018 թվականի համեմատ ավելի է 22%-ով։ Այսինքն բացահայտումների աճ ունենք 22%-ով։ Հայտնաբերված 202 դեպքից 146-ը հանդիսացել են մաքսանենգության դեպքեր, որոնցով հարուցվել են քրեական գործեր, իսկ 56 դեպքով սկսվել է վարչական վարույթ։ Մաքսային իրավախախտումների մեջ գերակշռում են թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մաքսանենգության դեպքերը 142 դեպք կամ ընդհանուր խախտումների 70%-ը։ Այս երևույթի դեմ պայքարում մշտապես հսկողություն ենք իրականացնում, իսկ հաշվի առնելով նաև այն հանգամանքը, ինչպես բոլորդ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության տարածքը հանդիսանում է տարանցիկ միջանցք Իրանի Իսլամական Հանրապետությունից այլ երկրներ թմրանյութերի փոխադրման համար, խնդիրն ավելի մեծ կարևորություն է ստանում։ 2019 թվականի ընթացքում մաքսանենգության դեմ պայքարի վարչության կողմից հայտնաբերվել և ապօրինի շրջանառությունից դուրս է բերվել 11 կիլոգրամ ափիոն, 82 կիլոգրամ մետամֆետամին, շուրջ 3 կիլոգրամ կետամին, 1.3 կիլոգրամ մարիխուանա և հաշիշ, հաշիշի յուղ պարունակությամբ 74 էլեկտրոնային սիգարետներ և մուշտուկներ, թմրամիջոց և հոգեմետ նյութ պարունակող 16,500 դեղահապ և դեղապատիճ։ 18 թվականի համեմատ մոտ 2.5 անգամ ավելացել է արգրաված մետամֆետամինի, 8 անգամ մեթադոնի, 12 անգամ հաշիշի ու մարիխուանայի և 17 անգամ բուպրենորֆինի քանակը։ Թմրամիջոցների մաքսանենգության դեպքերի մասին խոսելիս ես կուզենայի տարանջատեի 2 իրադրություն, մի դեպքում, երբ Հայաստանի Հանրապետությունը հանդիսացել է որպես տարանցիկ երկիր թմրամիջոցների փոխադրման համար, և հաջորդ դեպքը, երբ որ Հայաստանի Հանրապետություն թմրամիջոցները ներկրվել են Հայաստանի Հանրապետությունում սպառման համար։ Նախ ներկայացնեմ 2019 թվականին մաքսանենգության դեմ պայքարի վարության կողմից հայտնաբերված թմրամիջոցների տարանցիկ տեղափոխման 6 դեպքը, ուրեմն կանխվել է Հայաստանի տարածքով Իրանից Կանադա սուրանդակային առաքման միջոցով գրեթե 5 կիլոգրամ ափիոն տեսակի թմրանյութի թաքցնելու և փոխադրման դեպք։ Մաքսանենգներն օգտագործել են թմրանյութը թաքցնելու բավականին հետարքիր եղանակ, ափիոնը ներծծված էր Իրանի ազգային հագուստների ներքին հատվածում թաղիքների մեջ ներծծման միջոցով։ Ընդ որում, ափիոնի հետ մասնագետները նաև որոշակի քանակությամբ սուրջ էին խառնել, փորձելով դժվարացնել մեր վարժեցրած շների կողմից թմրանյութի հայտնաբերումը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձերբակալվեցին Իրանի 2 քաղաքացիներ։ Այս դեպքի հետ կուզենամ նաև նշել հատկանշական մի փաստ, երբ ձերբակալումից հետո տեղեկություններ ստացվեցին, որ մաքսանենգները արդեն իսկ մեկ ծանրոց հասցրել էին ուղարկել Մեծ Բրիտանիա, և անհրաժեշտ էր արագ կապ հաստատել Մեծ Բրիտանիայի մեր գործընկերների հետ, որը մեզ հաջողեց, և մեր գործընկերները արդեն Լոնդոնի օդանավակայանում կանխեցին այդ ծանրոցի մուտքը Մեծ Բրիտանիա, ինչպես նաև իրավապահների կողմից ձերբակալվեցին նաև դրանց ստացողները։ Բացահայտվել է Իրանից Կանադա ընդհանուր 5 կիլոգրամ քաշով ափիոնի տեղափոխման 2 այլ դեպք, մեկը Զվարթնոց օդանավակայանի Բեռնային համալիրում և Ագարակ պետական սահմանի անցման կետում։ Թմրանյութը այս դեպքով թաքցված էր մետաղական դետալների մեջ, ինչպես տեսնում եք, որոնք հայտարարվել էին որպես ավտոմեքենայի պահեստամաս։ 2019 թվականի ընթացքում բացահայտվել է նաև Հայաստանի Հանրապետության տարածքով
7.7 կիլոգրամ քաշով մետամֆետամին տեսակի թմբրամիջոցի տարածիկ փոխադրման 2 դեպք, Ագարակ պետական սահմանի անցման կետում։ 1 դեպքով Թեհրան-Երևան երթուղով շարժվող ավտոբուսի 2 ուղևորներ, որոնք Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի հանդիսացող ամուսիններ էին, նրանց ճամպրուկում հայտնաբերվել է 27 կիլոգրամ քաշով մետամֆետամին պինդ վիճակում։ Թմրանյութը մաքսային հսկողությունից թաքցրել էին ճամպրուկի ստորին մասին տես տալու միջոցով։ Երկրորդ դեպքով շուրջ 5 կիլոգրամ մետամֆետամինը նույնպես հայտնաբերվել է Իրանի քաղաքացու ճամպրուկում կառուցվածքի պատերի մեջ։ Թմրանյութի մեկ այլ խոշոր խմբականակ էլ բացահայտվել է 2019 թվականի դեկտեմբերին, երբ իրանցի կնոջ ճամպրուկի կրնակի հատակին հայտնաբերվել է կետամին տեսակի հոգեմետ նյութի 3 կիլոգրամ խմբականակ։ Նշեմ, որ սա Հայաստանում առաջին դեպքն էր, որ հայտնաբերվում է կետամին տեսակի հոգեմետ նյութի այսպիսի խմբականակ։ Առաջտ եմ համարում նշել, որ մարդասնանգության դեմ պայքարի վարչության ուշադրության կենտրոնում է նաև աֆղանական հերոինի Իրանից Եվրոպա փոխադրման այսպես կոչված Կովկասյան երթուղին, եւ այս երթուղով Հայաստանի տարածքով հերոինի փոխադրման կանխման ուղղությամբ մշտապես աշխատանքներ ենք տանում Վրաստանի իրավապահ մարմինների եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների արտարադարձության դեպարտամենտի թմրամիջոցների դեմ պայքարի վարչության տարածաշրջանային գրասենյակի հետ։ Այժմ կուզեմ անդրադառնալ 2019 թվականի ընթացքում հայկական շուկայի համար նախատեսված թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի հայտնաբերման դեպքերին։ Այստեղ մենք գործ ենք ունեցել հիմնականում միջազգային փոստային եւ սուրանդակային առաքումների միջոցով, ինչպես նաեւ Իրանից Ագարակ պետական սահմանի անցման կետով ներմուծումների հետ։ Բացահայտվել է փոստային առաքումների միջոցով Հայաստան տեղափոխված թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի 85 դեպք, թմրամիջոցների դեպքերի 60% է դա կազմում, որից 52-ը եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, 20-ը Ֆրանսիայից, 13-ը Գերմանիայից, Իսպանիայից, Ավստրիայից, Իսրայելից եւ Լեհաստանից։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ներմուծվել են հիմնականում հաշիշի յուղ պարունակությամբ էլեկտրոնային սիգարետներ եւ մուշտուկներ, ինչպես նաեւ թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի պարունակությամբ դեղամիջոցներ։ Իսկ Ֆրանսիայից, Իսպանիայից, Եվրոպական այլ երկրներից հիմնականում մարիխուանա եւ թմրանյութերի եւ հոգեմետ նյութերի պարունակությամբ դեղամիջոցներ։ 2019 թվականի հուլիսին Ամերիկայի Միացյալ Նահանգներից ներմուծված մի ծառոցում հայտնաբերվել են նաև MDMA տեսակի թմրանյութ պարունակող 148 դեղահապ, որը մեր հանրության մեջ առավել հայտնի է էքստազի անվանումով։ Այս դեպքով մենք համալիր եւ համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումներ ենք իրականացրել ազգային անվտանգության ծառայության հետ, հայտնաբերվել եւ ձերբակալվել է ծառոցի իրական հասցեատերը։ Ինչ վերաբերվում է Իրանից Հայաստանի թմրամիջոցների ներմուծմանը, ապա բացահայտվել է 35 դեպք, բոլորը Ագարակ պետական սահմանի անցման կետում։ Հիմնականում ներմուծվել են ափյոն, մետամֆետամին, հաշիշ, հերոին, մեթադոն, տրամադոլ։ Նշված 35 դեպքից ցանկանային նշել, որ 20 դեպքով մաքսանենգները հանդիսացել են Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ, իսկ 15 դեպքով արդեն Հայաստանի քաղաքացիներ են եղել։ Այս դեպքերից ցանկանային նաև առանձնացնել օգոստոսին տեղ ունեցած բացահայտումը, երբ Իրանի քաղաքացու ուղեբերում հայտնաբերվեց 1 կիլոգրամ ընդհանուր քաշով տարատեսակ թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութեր, որոնք նախատեսված էին Երևանյան գիշերային ակումբներից մեկում վաճառքի համար։ Այս գործով արդեն համատեղ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ ենք իրականացրել ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչության հետ, եւ բնականաբար արդյունքը սպասել չի տվել, հայտնաբերվել եւ ձերբակալվել են նաև կազմակերպիչները, որոնք հանդիսացել են Իրանի քաղաքացիներ։ Անհրաժեշտ է ընդգծել նաև այն հանգամանքը, որ վերջին 3 տարիների ընթացքում մաքսային ծառայության կողմից հայտնաբերվել է հայկական շուկայի համար նախատեսված մետամֆետամինի Իրանից ներմուծման 1 դեպք ընդամենը, իսկ 2019 թվականին
Այդ բացահայտումների քանակը 10 է, ինչը վկայում է մաքսային մարմինների առավել արդյունավետ աշխատանքի, ոստիկանության և ազգային անվտանգության հետ համատեղ համագործակցության շնորհիվ։ 2019 թվականին թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մաքսանենգության 8 դեպքեր բացահայտվել է Զվարթնոց օդանավակայանում, դրանցից հատկապես հիշատակման է արժանի Ուկրաինայի ժամանած ուղևորի ուղեբերում 1680 հատ լիրիկա դեղահաբերի հայտնաբերման դեպքը։ Ուշադրության է արժանի նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության հետ համագործակցության արդյունքում 2019 թվականի դեկտեմբերին Բագրատաշեն պետական սահմանի անցման կետում կոնֆետների հետ խառնած Սուբոտեքս տեսակի 516 հատ դեղահաբերի հայտնաբերման դեպքը, որը թաքցված էր Ռուսաստանի ժամանած մարդատար տրանսպորտային միջոցում։ Ինչպես տեսնում եք, կոնֆետների հետ Սուբոտեքս դեղահաբերը առնել էին։ Ես կուզեմ մի երկու բառով նաև անդրադառնալ մեր շնագիտական կենտրոնին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության պետական սահմանով թմրամիջոցների ապօրինի տեղափոխման արդյունավետ հակազդելու գործունում առանցքային տեղ է զբաղեցնում մաքսանենգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոնը։ Մաքսանենգների կողմից ամբողջ աշխարհում սկսվել են օգտագործվել մաքսային հսկողությունից թաքցման այնպիսի եղանակներ, որոնց դեպքում թմրամիջոցները հաճախ հնարավոր է լինում հայտնաբերել միայն ծառայողական շների միջոցով։ Նշված դեպքում նույնիսկ այսօրվա զարգացվածության պայմաններում տեխնիկական միջոցները և ռենտգեն սարքավորումները հնարավորություն չեն ընձեռում այդ բացահայտումները իրականացնել։ 2019 թվականի ընթացքում շնագիտական կենտրոնի շնավարժ կինոլոգներ իրենց կցված հատուկ մասնագիտացված ծառայողական շների հետ միասին 20 դեպքով հայտնաբերել են առանձնապես խոշորթ չափերի թմրամիջոցներ, այդ թվում հերոին, ափիոն, մետամֆետամին, մարիխուանա, հաշիշ և բուպրենորֆին տեսակի։ Ուզում եմ նշել, որ այս ցուցանիշը, որ մենք ունենք շնագիտական կենտրոնի հետ կապված, աննախադեպ է շնագիտական կենտրոնի պատմության մեջ, և նշեմ, որ 2018 թվականի համեմատությամբ մեր շնագիտական կենտրոնների բացահայտումների աճը կազմում է 216%։ Հատկանշական է, որ պետական եկամուտների կոմիտեի շնագիտական կենտրոնի և ոստիկանության համագործակցության շրջանակում Երևան քաղաքում իրականացված մի քանի ավտոտնակների խուզարության ժամանակ հայտնաբերվել է նաև սնդիկ։ Հաշվի առնելով, որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ սահմանը թմրամիջոցների տեղափոխման ռիսկային գոտի է, մաքսանենգության դեմ պայքարի վարչության նախաձեռնությամբ 2019 թվականին շնագիտական բաժնի աշխատակիցները մշտապես հերթապահություն են իրականացնում Ագարակ պետական սահմանի անցման կետում։ Իդեպ նշեմ նաև, որ 2019 թվականի ամռանը Մոսկվայում տեղի ունեցած մասնագիտական ծառայողական շների միջև բազմապարտի մրցումներին մեր ծառայողական շունը գրավել է երկրորդ հորիզոնականը։ Ամփոփ եմ խոսքս և ամփոփելով ցանկանում եմ ընդգծել, որ 2019 թվականի վիճակագրությունը ցույց է տալիս, որ մաքսային ծառայության կողմից հայտնաբերված թմրամիջոցների և հոգեմետ նյութերի դեպքերի գրեթե կեսը փոստային առաքումների միջոցով ներմուծված դեղամիջոցներն են, որոնց մեջ բավականին մեծ թիվ են կազմում ոչ հանցավոր նպատակներով դեղերի տեղափոխումը նախատեսված տարբեր հիվանդություններով տարապող անձանց համար։ Սակայն, ինչպես բազմիցս մենք նշել ենք, զանգվածային լրատվության միջոցներով օրենսդրությամբ չի թույլատրվում միջազգային փոստային և սուրանդակային առաքումներով ֆիզիկական անձանց կողմից դեղերի տեղափոխումը, իսկ այդ դեղերի պարունակության մեջ բնականաբար արդեն հոգեմետ նյութերի կամ թմրամիջոցի առկայությունը հիմք է տալիս սկսելու քրեական վարույթ։ Ուստի նման իրավիճակներից խուսափելու համար ես ևս մեկ անգամ ուզում եմ հորդորել քաղաքացիներին, որպիսի ձեռնպահ մնան առաքումների միջոցով ցանկացած տեսակի դեղամիջոցներ ուղարկելուց և ստանալուց։ Շնորհակալ եմ։